Իրարուց ասեք ում եք տալի հարցը, հա։ Ով կպատասխանի։ Փաստորեն այս ընտրությունները կարելի է համարել, որ տարբերվում է այլ ընտրություններից այն բանով, որ այստեղ ընտրակաշառք չեք բաժանել կամ չեք արձանագրել, դուք չեք տեսել, չեք ֆիքսել։ Դա լավ է, վատ է։ Տեսեք, ընտրակաշառք, մենք ընտրակաշառքի բաժանել, առհասարակ միշտ ֆիքսում այլ ընտրություններից։ Մենք Գյումրիում էլ չենք ֆիքսել գումար բաժանելու դեպք, ոչ էլ Փարաքարում ենք ֆիքսել գումար բաժանելու դեպք, ոչ էլ այս ընտրություններին ենք ֆիքսել գումար բաժանելու դեպք, այլապես կասենք։ Սակայն այս ընտրությունների օրոք, օրինակ, քարոզարշավի փուլում եղել է երկու բացահայտ բարեգործության իրականացում քարոզարշավի փուլում, որը եւս արգելված է եւ ի դեպ քրեական պատասխանատվություն է ենթադրում, ավելին ձեզ ասեմ, այդ երկու դեպքերով էլ արդեն քրեական վարույթներ են նախատեսված։ Ուստի կհորդորեի, որ դուք նաեւ քննչական կոմիտեից հետամուտ լինեք, թե այդ վարույթները ուր են հասել։ Այսինքն այդ երկու դեպքերը բացահայտ են, դրանք իմիջիայլոց լրատվամիջոցների ներկայացուցիչներն են դա ֆիքսել եւ իրանք են դա արձանագրել եւ դա որպես արդյունք բերել է քրեական վարույթների։ Հետամուտ եղեք, որպեսզի այդ քրեական վարույթները բերեն ինչ-որ պատասխանատվության քրեական։